Așa da, ce gă, bă, ce gă. Ești nici în mită. Haș vede mult. Vei, mă te gândi cum la nenele în ceas. Mi se nici că ta, ta mă te scunde că n-are necurză, ești că. Fac dar tu ne va. Cine în gurză? E te opși gurzele na. Aha. E te rutune, dar tu nici ești haș stes. Ուսիշ գիտենամ, կարդի պասվոյ եմ սումասկոյիտ։ Ինչ կարդիկ, կարդիկի որ հարցսնեց ամեն մարդ իրեն ընտանիքով, իրեն կարդիքով, ընդհանրապես չէ, այդ կանևատ չէ, ես օրինակ 15 տարի աշխատել եմ։ Հիմի չեմ աշխատի, որովհետև Վրաստանու գեդին անցա, հոսպիտալն եմ աշխատել։ Աշխատանք ունելի կաշխատինք էլի, կենի մարդ տղամարդ չի ջոգվի, չէ, աշխատանք ունելի կաշխատինք նորմալ։ Համի դժվար առանց աշխատանքի, 15-20 տարի աշխատիս ունեցիս։ Ունենք ապագայում, էլի աշխատանք, աշխատենք, հույսով կավրենք։ Կանանց վիճակը նախտի պայմանով հելու վատ է, դժվարություններ կա, ամեն իրեն հարցով դժվարություններ տանիքը, թե ժամանակին բարելավենք է, նորմալ կապրին։ Ինչ կարելի է, ես աշխատանքի պետք որ կանանց վիճակը ի վիճակի լինա, ապրելու մեթոդ ունենա։ Գերը կարդ։ Ինչ դժվարությունները դուք ունեք։ Ոնոք, ամեն դժվարությունները կա, ինչ չկա։ Ինչով ապահովա հեշ մի բանով ապահոված չինք։ Բրիլ է, ամեն ինչուն։ Ինչու է դա կարվածած եք։ Տան խնդիրը, բարի փող ինչու։ Աշխատանք չկա, որ դուսելին աշխատին։ Այդպես։ Այդպես, իսկ ինչ գալի ենել որ ուզես։ Էսի կա աշխատանք դիլու որ ես տանդուս, տան տղամարդին, չէ՞ տան աշխատին ստեղծին փերին։ Որ նախտի պայմանում հա ապրինք երեխային կանանք հա հա կարդալ ես դեզի հարցում տամ աշխատանքը լի դու կեշտ ես աշխատել հա ինչի՞ չէ մեծ հաճիկով կեշտ ես աշխատանքը լի կեշտ ես ու գերտերի չտ աշխատանքելու ինքը երթանք աշխատենք ժարգանի մարդուց ապրելը որտեղ ոչ փող կա ոչ բան կա շատ կեմ նա ոչ Արցախստան էր թաղա Այսինքն կապված է տղամարդու հետ, որ եթե տղամարդը աշխատի, հա՞։ Տղամարդը աշխատի, կանի մարդը նորմալ նստիկը։ Կազմավի տանային դանդեսում։ Իսկ դուք ամուսնացած եք։ Ոչ։ Իսկ եթե ձեր կանիկը ամուսնացած ապագա, ձեր կանիկը աշխատի, դուք կդա՞ք աշխատի։ Ոչ, ոչ մի անգամ։ Շատ գրեմ, եթե արդեն։ Այսինքն այնպես պայման դիստեղծեք, որ դուք փերեիք դուն ինքնա։ Ահա այդ։ Ջարի ելքու մուտք, գիտեմ որ այդիկ թողին աստեղծին դու արին, բայց թողին է պաշկամ ու դաբրին հանել 35 լարի, ես ու դիստամ 35 լարի որ, տամ որ աբրիմ, չէ, ես որնակի միքով սխո աբրիլ չիմ, սնչամգը, ենքամ որ սնչամգոր ես ինձի տղախս պայիմ ընտանիքս, ես ընգած ընտանիք եմ, դունե չունիմ, որ սենը դունե ունիմ, դունե չունիմ, էլ ես կիշմոր մնա, լոր թիլվիզը գործ հասսնիմ, ուշ ինչ եմ ծակճան, ուշ չեմ գնա, էլ ես կեզիս, որ դու ասես, էլ որ կեղացին կաբրի, Կեղացին աբրանքը չի գնա որ ինքն իրեն աբրանքը ծախե որպես այդ աբրանքը իմ է ծախե մալ նորմալ է ես չեմ գնա փերաստի ծախե որ գիտնամ դե ինչ ղդի ծախեմ թեգուս թելվիս քարտոլը ստանել է կիլոմոր քարտոլն սա թե ստարի քարտոլին է մսել է հնավոյթին չկա ժողովրդին ցիրքը ապրելու համար կանանց համար աշխատատեղի խիստ սահմանափակ են եթե գործարաններ ֆաբրիկաներ լինեին ավելի ցանկալի կլներ հիմա կինը մենակ մանկավարժ կրնա մեկ էլ բուժքույր քույրական Այդքան բանը կանանց համար։ Եվ ինչ կարելի։ Ես կաշխատեմ մանգավաժեմ։ Ես մանգավաժեմ, հողին հետ կանանց աշխատանքը շատ ծանր է։ Այդքան բան։ Ցանկ հնարավորությունը լի ապրել շատ հեշտ է ղրկել եք պայմաններում։ Դուս ենք, հա, հանկիստ է ստիղ։ Ինձի շատ դժվար է, ես հավաքարար գառնեմ, կաշխատեմ ու ռոջիկը շատ քիչ է։ Եթե քիչ եմ ապահովել ռոջիկով մարդը, մեծ տեղաներին շատ լավ է ստիղ, հանկիստ ենք։